Բարև ձեզ հինգեր օրտալիքի հարգելի հեռուստադիտող։ Դեպի մեր զրնք հաղորդաշարը այսօր ձեզ համար պատրաստել է Ղուլինյան Սպորտ Մենեջմենտի կազմակերպած Կամեք MMA-ի կանոններով պրոֆեսիոնալ մենամարտեր։ Իսկ այսօրվա իմ հյուրն է Հայաստանի պաշտոնական Կամեք Ֆեդերացիայի պրոֆեսիոնալ մարզիկ, այսինքն մարզուհի Տաթևիկ Խաչատրյանը։ Ողջույն Տաթևիկ։ Ողջույն Էրիկ ջան, ողջունում եմ հարգելի հեռուստադիտողներ, մեզ սպասվում է մարտական երեկո։ Այո, ինչպես ասվեց, մարտական երեկո։ Դե ինչ, գնանք առաջին մենամարտ։ Դե ինչ, առաջին մենամարտ։ Կարմիր անկյունը կներկայացնի Մարտին Ասլանյան։ Մի երկու խոսքով Մարտինի մասին կխնդրեմ Տաթևիկ ներկայացնես։ Մարտին Ասլանյանը նշեմ, որ ներկայացնում է մեր ֆեդերացիան, պրոֆեսիոնալ կամեք ֆեդերացիան, աշտարակ մասնաճյուղի գլխավոր մարզիչն է, նա նաև մարզիկ է պրոֆեսիոնալ։ Այս մենամարտում հանդես կգա կամեք կանոններով։ Այո, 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 տեսնենք Մարտին Ասլանյանը ինչպես կամեք կանոններով իրեն ռինգում ցույց կտա։ Իսկ տեսնում ենք այնտեղ Հարությունյան եղբայրներին, Յուրային, ձեր ֆեդերացիայի բոլոր կարելի ասած անդամներին, որոնք ֆեդերացիայի համար մեր ջանքեր են գործադրում։ Այո, նրանք ինչպես մարզիչ են, այնպես էլ պրոֆեսիոնալ մարզիկներ են։ Այո, այո, Մարտին Ասլանյան, այո, կամեք կանոններով, ահա ողջունում է ռեֆերին և կողային դատավորներին և ռինգում զբաղեցնում իր տեղը։ Իսկ հիմա տեսնենք Կապուտ անկյուն։ Կապուտ անկյունը կներկայացնի Տաթևիկ, ներկայացրուք խնդրեմ։ Կապուտ անկյունը ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, Սաջադ Ֆայազբաշխը։ Այո, այո, ֆիզիկապես լավ պատրաստված, կարծես նույնիսկ քաշով ավել լինի մեր Մարտին Ասլանյանից, բայց գիտեմ, որ կանոնները այնպես են, որ նույն քաշային կատեգորիայում են դուրս գալիս, և տեսնում ենք նա դուրս է գալիս իր ընտրած երաշտության տակ ու ուղեկցում է նրան անվտանգությունը։ Նշեմ, որ այս մարտը ընդանում է քաշային կարգը պլյուսով է 98 կիլոգրամ և ավել։ Այո, այստեղ կարող է տարբերություն լինել, բայց շատ չէ քաշային կարգերը։ Այո, ահա տեսնում ենք մենք ռինգում մեր Մարտին Ասլանյանին, իսկ ռինգ է մտնում Կապուտ անկյուն Սաջադ Ֆայազբաշխ, այո, 3 բառից բաղկացած անուն ազգանուն, դե իրանք տենց են ասում, տեսնենք թե ինչպես կմենամարտեն։ Կամեքի կանոններից ներկայացրու Տաթևիկ, խնդրում եմ։ Կամեք կանոնները ամբողջ մենամարտը ընդանում է կանգ դիրքում, հարվածներ չկա արմունկով, կլինչ բռնվածքից կա ընդամենը 1 ծունգ և չկա հարված ծոծորակին և աջուկային մասում։ Ինչպես նա պետք է ուշադիր լինեն, հետևեն մրցավարի հրահանգներին, ստոպ հրահանգից հետո հարված չկա։ Հասկանալի է, 3 ռաունդ 3 րոպեից։ Այո, այո, առաջի ռաունդը եթե հաղթեց ինչ-որ մի անկյուն, երկրորդ հաղթեց, դառնում է 2 1-1, եթե նա վերջի ռաունդին նոկաուտի չենթարկեց, պարտված է դառնում, ճիշտ եմ հասկանում։ Պետք է արդեն տեսնել մենամարտը, ով է առաջի համար, ով երկրորդ համար։ Դե ինչ, դիտենք մենամարտը։ Այո, տեսնում ենք մեր Իրանի Հանրապետությունը ներկայացնող մարզիկը, ոտքի ուժեղ հարվածներ, բայց մարտական է տրամադրված, կարծես թե։ Այո, այո, մեր Մարտին Ասլանյանը փորձում է նրան թույլացնել իր իսկ ոչ նպատակային շարժումներով, բայց նա կարողանում է իրեն պահել։ Ռինգի կետրոնը վերցրել է Կապուտ անկյան մարզիկը, սակայն հարվածները բաց թողում։ Ահա, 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 տեսնում ենք նրանց կարելի ասած մի քիչ թափթփված մենամարտը, բայց ինչևիցե առաջի ռաունդում ճիշտ կլինի հետախուզել, նոր մենամարտ տանել։ Այո, պետք է իրար ճանաչեն, տեսնեն բաց կողմերը, թույլ կողմերը մրցակցի։ Այո, տեսնենք թե ինչպես կընթանա Մարտինը։ Կարծես թե նոր իրար ուզում են հետախուզեն։ Այո, մի պահ վիճեցին ու փորձում են հիմա մենամարտը, տեսնում ենք նրանց հարվածները, որոնք միավորներ չի տալի, մեզ չգիտես ինչի Իրանի Հանրապետության, ահա, պախ հարված, չթույլատրվելի մասում հարված եղավ,
Բայց ռեֆերին հաշիվ բացեց նոկդաունը։ Դա հաշիվ են բացում, որպեսզի մարզիկը հասցնի վերականգնվի, դա միավոր չի տալիս հակառակորդին։ Ահա, Մարտինը կարծես պատրաստ է, մտահոգ է։ Նշեմ, որ Մարտինը ուներ առողջական խնդիրներ ստամոքսի հետ կապված, կարծես թե չի կարողանում վերականգնվել։ Դրանից ելնելովել երևի թե չկարողացավ նա շարունակել մենամարտը, քանի որ դուք հրաժարվեք, այո, որ նա առողջական խնդիր ունի ու ճիշտ առողջությանը հետևելն է, եթե մենամարտը զգում ես, որ չես կարողանալու, ավելի լավ հրաժարվես։ Իհարկե, առողջությունը ավելի առաջնային է, մենամարտն էլ է կարևոր, սակայն եթե առողջություն չունենաս, չես կարող մենամարտել։ Այո, այո, տեսանք բժիշկն է ներս եկել, ինք բարձացել և նրան ցուցաբերում է առաջին իսկ օգնություն, ուղեկցելով երևի իր նստատեղի մոտ։ Այո, տեսնում ենք, վերջ, հրաժարվեց Մարտին Ասլանյանը, Սադջատ Ֆայազբաշխը, այո, հաղթող ճանաչվեց և քիչ անց նրան WKL-ի գոտին ահաբերել է, որ կներեք գավաթը բերել է Ռազմիկ Ղուլինյանը, հենց կազմակերպիչը, հանձնելով նրան, տեսնենք նրանց ուրախություն։ Շատ կարճ տևեց մենամարտը, դիպուկ հարված փորի մասում, և քանի որ Մարտին Ասլանյանն էլ մի քիչ խնդիրներ ուներ, ճիշտ արեցի, որ մենամարտը դադարեցրեցին։ Ահա, տեսնում ենք, այո, այո, Տաթևիկ, տեսնում ենք, իհարկե, մրցաշարերում ռինգի մեջ հաղթում է մեկը, բայց դա ռեֆերին չէ, ես միշտ տենց եմ ասում, մարզիկներից… Իստում եմ մարզիկներից մեկը պետք է լինի հաղթող։ Այո, մարզիկներից մեկը, այս անգամ հաղթեց Իսլամական Հանրապետություն ներկայացնող մարզիկը հաղթեց։ Այո, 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 դե ինչ, փորձենք շարունակենք և երկրորդ մենամարտ։ Դե ինչ, երկրորդ մենամարտ, Կարմիր անկյունը կներկայացնի Արսեն Դավոյան, այո, տեսնենք Արսեն Դավոյանին, ովքեր են ուղեկցում։ Ասեմ, որ Արսեն Դավոյանը առաջին անգամ է պրոֆեսիոնալ ռինգ բարձանում, նա փորձի համար առաջի քայլերն է անում, ինչպես հաղորդման անունն է, դեպի մեծ ռինգ։ Փորձենք այս մենամարտներ մարզիկին։ Այո, ցանկանանք ողջուններս Պետրոսյան Աշոտին, Մխիթարին և նրա անձնակազմին, որոնք մեծ ջանքեր են օգտագործում MMA կամ էկ մարտարվեստները Հայաստանում զարգանալու համար, ու ինչի չէ, լավագույն մարզիկները արտ երկրներում հանդես են գալի նրա իսկ Պետրոսյան դոջոյի ձեռագրով։ Ահա, տեսնում ենք Արսեն Դավոյանին, ռեֆերին նրան նայում է, ռեֆերի անունազգանունը խնդրել Նվեր Թորոսյանն է, ներկայացնում է Հայաստանի Մուայ Թայ ֆեդերացիան, բավականին փորձառու մարզիչ, մրցավար։ Այո, Կարմիր անկյուն, Արսեն Դավոյան, Պետրոսյան դոջո ակում, առաջին անգամ պրոֆեսիոնալ ռինգում։ Իսկ հիմա տեսնում ենք Կապուտ Անկյան ներկայացուցիչին, կխնդրեմ երկու խոսքով ներկայացնես։ Կապուտ Անկյունը ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, Հուսեյն Սադեղիզադեն։ Այո, այո, նրան ուղեկցում են նրա թիմակիցները, նրա մարզիչները, նրա երկրպագները, որը Հայաստանում էլ կան և եկել էին դեսպանատնից և տարբեր տեղերից։ Ահա, տեսնում ենք Հուսեյն Սադեղիզադեին, որը գնում է դեպի Կապուտ Անկյուն և շուտով ռինգում կհայտնվի, փորձելով այս մենամարտը կանոններից, քանի որ MMA-ի կանոններով է, մի երկու խոսքով Տաթևիկ ջան ներկայացրու կանոնները։ Մրցաշարը մենամարտը անցկացվելու է MMA-ի կանոններով, այսինքն աշխատանք լինելու է կանգ դիրքում, ինչպես նաև գետնին, գրեպլին քնարքներով, խեղդող, ջարդող քնարքներով, ինչպես նաև լսելու են մրցավարին, չթույլատրվելի հարվածներ չի լինելու, այսինքն գետնին ծնկով գլխին հարված չկա, ինչպես նաև սուր հարվածներ արմունկով։ Այո, այո,
Այսինքն հատակին սուր արմունկով հարվածներ չունեն։ Չի թույլատրվում, այո։ Իսկ կողային հարվածները կարող են։ Այո, նույնիսկ գլխին կարող են կողային հարվածներ։ Այո, կողային հարվածներ կարող են արմունկներ ունենալ, բացի ծնկից։ Ես ասում եմ, MMA-ը ամեն մարդու բան չէ։ Համաձայն եմ, այո։ Դե ինչ, ցանկանանք նրանց երկուսին էլ անվնաս մենամարտ, Արսենին ցանկանանք առաջին անգամ մենամարտելու։ Տեսնում եք, իրանցի մարզիկը փորձում է միանգամից գցում մնար կատարել, մարդը տեղափոխել գետին։ Շատ համարձակ քայլեր արեց։ Պայքարում է Արսենը։ Ահա, գետնին են։ Ահ, ավելի հարմար դիրքում հիմա իրանցի մարզիկն է։ Իրանցի մարզիկն է, այո, այո, այո։ Փորձում է հարվածներ, եթե փորձի շրջել նրան, շատ լավ կլինի։ Այո, ստացվում է, այո, Արսեն։ Տեսնենք։ Ահա, նույնիսկ ռինգից ուզում են դուրս գան, բայց ահա, կկարողանա երևի Արսենը դուրս գալ իրանցի մարզիկի ձեռքերից և փորձի միավորներ վաստակելով։ Փորձում է Արսենը խեղդել իրանցի մարզիկին, սակայն այդքան էլ հարմար։ Ահա, ահա, ստոպ հրանք եղավ, տեսնես, ա, երևի կենտրոն տեղափոխվեն մարզիկները, տեղափոխվեն նույն դիրքին, որ կարողանան շարունակեն։ Ահա, ռեֆերին նույն դիրքով նույնիսկ կանցնեն մարզիկները։ Ահա, եւ այսպես շարունակում են։ Օ, շատ լավ։ Արսեն, քեզ տեսնենք։ Այո, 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 դուրս եկավ Արսեն։ Այ, իրանցի մարզիկը նորից վերևում է։ Արսենը կարողացավ պահել, բայց փորձում է հարվածներով թուլացնել Արսենին։ Այո։ Սակայն Արսենը դեռ պաշտպանում է, կարողանում է դիմադրել հակառակորդի հարվածներին։ Ամեն ինչ արջևում է։ Ահա, կարծես փորձում դուրս եկավ Արսեն, այո։ Ահա, Արսենն է հիմա վերևում։ Ողջունել Արսեն, այ, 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 էլի բաց թողեց Արսեն, լավ դիրք է իր բռնել, բայց ոչինչ, ամեն ինչ արջևում է։ Փորձում է խեղդող հնար կատարել Արսենը, սակայն իր մյուս ձեռքը այդքան էլ հարմար չի։ Այո, առաջին անգամ մենամարտում է պրոֆեսիոնալ ռինգում Արսեն Դավոյանը և Հուսեին Սադեղիզադե։ Այո, շատ հետաքրքիր ու դժվար անուն ազգանուն ունի, բայց նրանց համար ավելի հեշտ է։ Դե տեսնում ենք Արսենը ոտքերով պահում է իրանցի մարզիկին, որ դուրս չգա, հանգարճ չբարձանա իր վրա նստի դիրքը, մաունտ դիրքով։ Անընդհատ հարվածներ է հասցնում հակառակորդին, ստացվեց, բացվեց և ինձ թվում է կկանգնացնի։ Այո, այո, ճիշտ արեցին, ոչինչ, Արսեն Դավոյան առաջին անգամն է, դա գրեթե բոլոր սպորտմենների մոտ էլ առաջին անգամ պարտություն է լինում։ Պետք է չհուսահատվել, միայն սա նրան պետք է ուժ տա։ Իհարկե, ոչ, կարող է եւ պարտվել։ Այո, դեմից որ պարտվում ես, հետո ճանապարհդ կարում ես գցես։ Այո, մարդկա հիասթափում է, մարզիկ կա, նշեմ, բայց մարզիկ էլ կա, որ ավելի է նա լավ պարապում, մարզվում, որպեսզի գնա առաջ։ Գնում եւ գնում առաջ։ Այո, դե ինչ, շնորհավորում ենք մասնակցության համար Արսենին, իսկ հաղթանակի համար շնորհավոր ենք Սաջադ Ֆայազբաշխին, Իրանի Իսլամական Հանրապետություններ ներկայացնում։ Տեսնենք, թե ովքեր կպարգևատրեն նրանց։ Ահա, տեսնում ենք Ռազմիկ Ղուլինյանը, Ղուլինյան մենեջմենտի հիմնադիրը, որը հենց գավաթ, մեծ գավաթով հանդես է գալի։ Նշեմ, գավաթը փոխանցեց իրանցի մեր շատ լավ մարզիչներից մեկին, Աբուզար Քեյուանին, և նա էլ կպարգևատրի մարզիկին։ Այո, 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 հաղթողի ճանաչում։ Այո, տեսնում ենք Պետրոսյան Աշոտին, որը շատ տխրեց, բայց պարոն Պետրոսյան, մենք ձեզ հետ ենք, Արսենի առաջին մենամարտը, որ սենց եղավ, դա ընդունելի է բոլորիս կողմից։ Այո, ինչու՞ չէ, հայերն էլ են պարտվում մեկ-մեկ ռինգում, ցավոք է տեսել է լինում, ախտենք հաջողություն, մյուս մենամարտում անպայման հաղթող ճանաչվի մեր մարզիկը։ Ամփոփենք, ինչ դարավ այս մենամարտում, պաստորեն Արսենը վերջում բաց թողեց նրան դիրքը փոխելու։ Ինձ թվում է դա փորձի պակասից էր։ Ընդհանրապես մենամարտ, ինչքան էլ ուզում է մարզիկը մարզվի, մենամարտի փորձը դա ուրիշ մի փորձ է։ Այո, փորձի պակասից պարտվես, սակայն
Սա դեռ սկիզբն է։ Դե լավ, տեսնենք թե երրորդ մենամարտը ովքեր կմենամարտեն։ Դե ինչ, Կարմիր Անկյունը ներկայացնում է նորից Պետրոսյան Dojo MMA Fight ակումբը, բոլորիս կողմից սիրված Աշոտ Պետրոսյանը և Մխիթար Սերոպյանը և նրանց աշխատակազմը և մարզիկները։ Տեսնում ենք Թումասյան Վահագի նկարը ետևի բարձրացրել են մեր մարտական ընկերը, մեր ազգի հերոսը, Պետրոսյան Dojo ակումբում մարզվող մեր ընկերն է եղել ու 44-րդ պատերազմի ժամանակ մահացել էր հերոսաբար, և միշտ նրանք Վահագին չեն մոռանում, մրցաշարերին նրան կարծես թե միշտ այդ պլակատը հետները բերում են, և մենք Թումասյանին շատ հարգում սիրում ենք։ Իսկ Աշոտ Պետրոսյանը ներկայացնում է Կարմիր Անկյան մարզիկին Սիմոնյան Արգամ, նա էլ առաջին անգամ պրոֆեսիոնալ ռինգում, և ցանկանում եմ անվնաս մենամարտ, իսկ թե ում հետ կմենամարտի, քիչ անց կտեսնեն Կապույտ Անկյան մարզիկին։ Ես օրինակ Պետրոսյան Dojo-ի աշխատավոճը շատ եմ սիրում, ինչի համար ու հարգում, որովհետև նա երբեք չի թողում մարզիկին փակ լինի, միշտ երբ որ մի թեթևը զգում են պատրաստ են պրոֆեսիոնալ ռինգ առաջի անգամ առաջի քայլերի համար, չի խուսափում։ Ահա տեսնում ենք Կապույտ Անկյան մարզիկին, որը Կապույտ Անկյան մարզիկն է, Վիրապ Մանուկյանը, այո, ահա Վիրապ Մանուկյանը իր ընտրած երաշխության տակ նշեմ, որ Վիրապ Մանուկյանի բացի MMA-ից նաև զբաղվում է շամարտով, ահա բավականին Վիրապ Մանուկյանը ո՞ր ակումբն է ներկայացնում այստեղ։ Այս մենամարտում նա ներկայացնում է Arfighting Federation, սակայն ինչ-ինչ պատճառներով սեպտեմբեր ամսից արդեն ներկայացնում է մեր ֆեդերացիան, պրոֆեսիոնալ կամ եկ ֆեդերացիան։ Այո, մարզիկն իրավունք ունի իր ակումբները ֆեդերացիան փոխելու, ում հետ աշխատում է, ստացվում է երկար աշխատել կամ կեսից փոխել, դա խնդիրներ չի առաջացնում, Վիրաբին ենք ողջունում և ցանկանում անվնաս մենամարտ։ Նշեմ նաև, որ Վիրաբը մարզիկ է, ինչպես նաև մարզիչ է, այո, ունի իր խումբը։ Իսկ Վիրաբը կամ եք ֆեդերացիայում MMA-ի մարզվում, թե կամ եք MMA-ի, այո, նույն MMA-ի մարտարվեստն է ներկայացնում և կանոններն են, կանգ դիրքից հարվածներ կարելի է, գցումներ կարելի է, գետնի վրա խեղտել, ջարդել կարելի, չի կարելի պարանոցին, պախին, աջուկային մասին, դե ինչ տեսնենք, սկսվեց մենամարտը առաջին ռաունդ, մարզիկները փորձում են իրար ծանոթանալ, ճանաչել, այո, այո, Վիրաբի փորձը երևում է, որ շատ է ավելի, ոտքով փորձում է դուլասնել մրցակցին, ահա, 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 այո, այո, նայեք Սիմոնյան Արգամն էլ փորձում է Վիրաբի հետ, այո, Վիրաբը գցեց, ըմբշամարտի գցում արեց, ահա տեսնում ենք նրանց, Արգամը փորձում է վիզ խեղտել Վիրաբին, սակայն շատ անհարմար դիրք է, այո, Տաթևիկ անհնար է այստեղից, ինձ թվում է, կարողանալ այդ բռնվասկով խեղտել կամ ցավացնել, այն էլ Վիրաբի պես պինդ տղային, բայց Սիմոնյան Արգամը չի ոնց որ ասած ընկճվում, մենամարտում է Վիրաբի հետ ու զգացվում է, որ Արգամն ավելի փորձառու է, հնարավորություն չի տալ, որպեսզի Վիրաբը ինչ-որ աշխատանք կատարել, ահան ազատեց ձեռքերը Վիրաբը, հարվածները հասցնում մրցակցին, այո, փորձում է Արգամը պարանոցից Վիրաբին բռնել և ես նա դուրս եկավ, տեսնենք թե ինչպես կշարունակվի մենամարտը, հարվածները կատարում, սակայն չի թույլատրվում գլխի հետևի մասում հարվածներ ցույց տալ, ահան Նվեր Թորոսյանը նկատողություն տվեց, այո, զգուշացրեց, ռեֆերի աշխատանքը շատ բարդ ունեց, այո, շատ զգուշ պետք է լինել և ուշադիր պետք է լինել, որովհետև
շատ ժամանակ չթույլատրելի հարվածներ կատարում են, ճիշտ է, մենամարտի ժամանակ չես զգում, ինատու չես անում, սակայն մրցավարը հենց դրա համար է, որպեսզի զգուշացնի, որպեսզի վնասված չհասցնեն միմյանց։ Ահա, տեսնում ենք։ Ահա, բռնել է վիզը Վիրաբ Մանուկյանի, Արգամ Սիմոնյանը, Վիրաբը փորձում է ազատվել։ Բայց նա լավ բռնված կունի, Արգամը լավ բռնել է ձեռքերը, այո, Վիրաբը կարծես չի կարում ազատվել, որովհետև որ ազատվի միանգամից մի նոր հնարք կանի, ահա, ռեֆերին կանգնացրեց, պասիվ աշխատանքի համար, այո, կանգ դիրքից նորից կսկսեն մենամարտը, ահա, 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 տեսնենք թե ինչպես կսկսեն, օօ, ցախ կող այն հարվածը, այո, հարվածն է շատ, վերջ, ճիշտ արեցին, որ կանգնացրեցին, ահա, ռինգ եմ մտնում, ձերքերի հարվածով, և փորձում առաջին այա բժիշկն են եկավ, այո, MMA-ի խաղուպար չէ, մարտեր առանց կանոնների են ասում, չգիտես ինչի, բայց ես շատ եմ հարգում MMA-ի մարզիկներին և մարզիչներին ու ծնողներին, ովքեր իր երեխաներին տալիս են այս մարտարվեստը, քանի որ նրանք ինքնապաշտպանված են լինում, թող պարտությունը լինի միշտ ռինգում, իսկ Սիմոնյան Արգամին մենք ցանկանանք առողջություն և վնասը իմ կարծիքով շատ շատ ուժեղ չէր, իսկ Արգամին ձեր ֆեդերացիան ներկայացնեք Վիրաբ Մանուկյանին շնորհավորում ենք և մեծ ռինգեր ենք նրան ցանկանում, այո, նորանոր մեծ հաղթանակներ, ահա, ահա, տեսնում ենք Սիմոնյան Արգամին, նա մի քիչ մանթրաշ է, բայց դե նորից եմ ասում, առաջի անգամ ռինգում են էլ նմանատիպ մարզիկի հետ, նրա համար շատ պատիվ պետք է լինի, որտև նրա առաջի քայլերը արեց, պարտվելուց պետք է պարտվեն ուժեղին, իհարկե, պարտեն ուժեղին, իհարկե, շատ դժվար բան եք ասում երկրորդը, բայց երբ որ դու պարտվում ես քեզանից ուժեղին, դա արդեն քո համար մեծ փորձա լինում հաջորդ մենամարտ մտնելուց մարզիկները նաև պարտությունից պետք է ինչ-որ բաներ սովորեն, իհարկե, իհարկե, հույսով եմ հենց հիմա Սիմոնյան Արգամը դիտում է այս մենամարտը ու հասկանում է ինչեր կարար լինել, ինչեր կարար չլիներ, որ կարողանար գոնե միջև ռաունդի ավարտ ունենալ, բայց նորից ամեն ինչ նորմալ է, նա ոտքի վրա է, ծափարությունների, այո, այո, տեսնում եք, ծափահարում են մարզիկները, բոլորն էլ ցանկանում են, որ միշտ մրցաշարերը անցնի անվնաս, ահա, տեսնում ենք նրանք երկուսով իրար հետ, այո, կրկախառնվեցին, ամեն ինչ կարևորը, նորմալ է, առողջությանը վտանգ չկա մարզիկի, այո, այո, նորից տեսնում ենք Ղուլինյան, պարոն Ղուլինյանին գավաթը մեծ ձեռքին, որը մոտիկացել է պարգևատրելու Վիրաբ Մանուկյանը, պարգևատրվեց, այո, գավաթով, ներկայացնում էր Arm Fighting Federation և հաղթանակը շնորվեց Վիրաբ Մանուկյանին, շնորհավորում ենք, շնորհավորում ենք, շնորհավորում ենք բոլորին մասնակցության համար և հաղթանակի համար, այո, այո, տեսնում ենք նրանց բոլորին մի անգամից, Արգամին դեպի բժշկի մոտ, իսկ Վիրաբին հաղթանակների դահլիճ, այո, մի երկու խոսքով երեք մենամարտը ամփոփենք, առաջի մենամարտը կամեք կանոններով էր, երկրորդ մենամարտը ահա կարծես նախ խոսք է ասում, լսենք, ողջույն սիրելի հետևորդներ, ես հաղթանակը նա իր հաղթանակը նվիրեց Հունան Մանվելյանին, Հունան Մանվելյանը նաև զբաղվում էր մշամարտով, նրանք ընկերներ էին, ով զոհվեց 44 օրյա պատերազմի ժամանակ, այո, այո, մենք էլ ենք նրան հետ, հարազատների ցավակցում ենք և շնորհակալություն ենք հայտնում նրա մասնակցության համար 44 օրյա մեծ պատերազմին, դե ինչ, ամփոփենք երկու խոսքով երեք մենամարտը, կամ եք կանոններով մենամարտեցին առաջի զույգը, երկրորդ և երրորդ զույգերը MMA-ի կանոններով, դե ինչ, Տաթևիկ, մի երկու խոսքով եզրափակենք այսօրվա հաղորդումը, շնորհակալություն,
Այսօր 3 մենամարտ տեղի ունեցավ, որտեղ 2 իրանցի մարզիկները հաղթեցին, այսինքն մենք պետք է պայքարենք, ավելի լավ մարզվենք, ավելի շատ պատրաստվենք մենամարտեն, որպեսզի մենք մեր հայրենիքում միշտ հաղթող ճանաչվենք։ Միշտ հաղթանակ։ Դեպի մեզ ռինգը այսօր ավարտում է իր հաղորդումը, իսկ մենք կհանդիպենք շաբաթ օրը 22:50։